Քանդախան իսերի գինեբ թամսիմ ղերեբս երթի ծամիտաց արդապիկրտեպիտ մայինց վիսեկութունիս մատի տեկստեպի։ Պրոպեսի տեկ կիմինդը սուլիթադը գուլիտ պոետի նանացինցած է ագերուկեց լեբիա կարդուլ էստրադաս համարագևս Հայրոլիկ շինանացինցած եք ոլեգա աչեմի, եքի միա, ու մերը գուրուլի է, ապրսը տավետ ավանեմ ուտեմ, այդ կալաքուրի սիմղերը գադմովիտ, այդ հանամետրով է, պոպուլարու սիմղերաշի է, աղաց գայերթի անդը գամովիտ Ունդարսը ջումբեր ամանատաշույլից շեքմնիլի, նա ես սիմղերած, ջումբերի սիմղերայի գոդա, ձալիան մի գարս է սիմղերը։ Գրացիոզուլի կալվատոնի սենիդան էներգիաս ասխիվեպս, շոբլիուր կետ լեպշիանուս համեդիցինո ունիվերստեջի նանաց ինձածիս մորիգի սաղամոգայի մարթա։ Միսի շամոք մեդեպիս թաղոնիս մսամլեպ մադա իմ ադամիանև մարոմ լեպսաց Հավատոն անաս լեկսի է, Հավատոն անարիս մարդլա ունիչի էրեսի դա մրավալ մխրիվ գանատլև, ու կիտագանոտ գանատլև ուլի։ Իդեսի մուզիս ծգարուվ են անաս պոյեզի է, սայրթոտա էլի սակարտոյալոս սիկարուլի է, չատեղուլի խոյլա Երթիա գերկոս պոետի, մեորիա ձերդը լեկսեպս ռումլեպի չեմդեք սիմղերևիս տեկստեպադիկ ծևա։ Թանաց մուախերխոտ է թիտքմիս ուալատ իպիս մումղերալթան սայրթո ենագամունախով։ Նանաց ինձած է Սիկարուլիս մոպովեպաս էներգի աշջիրդեպա, Սիկարուլիս գացեմ աշջիրդեպա մետքի, չոնի ուրդիրտովա, այս արիս ուտիտեսի, Սիկարուլիս սիմպոնիա, ռոմելից դայից գոտա, ռոմելից առասովտես արդամթարդեպա, Նացիլի, թիտեղուլի ծերտիլի, ամինստիտութիցավ կոցնում։ Չեմից խորեպա սենան, իղբեպս վերվտովեպ վերսատ, մեպիս կարզերոմ մեծ խորա գավակույրմեպ դի վերսալս։ Վերսալիս ռամոգ ախսենոտ, մագրամ նանացինցազ Արդ արշոչի վիվլի է, արդ ուդավաղաց վիցնում, կալաց վիցույ։